Իսկը ինչպես պատիժներ են սահմանված այդ կենտանիները պահողների և համայնքի համար, որ նորմալ չեն կատարում իրենց գործը, այդ թափառող շները հարձակում են երեխայի ձեի վրա, ֆիզիկական բանաց են հասցնում, հոգեբանական բանաց, այս դեպքում ո՞վ է պատասխան հանրապետությունը կերելու, իմ համար ավելի կարևոր է Հայաստանի հանրապետության քաղաքական անվտանգությունը, ֆիզիկական և հոգեկան, քան շատ կներեք այդ թափառող շները. Իմ գործընկերը ինչպես ճիշտ նկատեց, ավելի ճիշտ կլինի, որպեսզի այլընտրանքը լինի քնեցումը շների, կոնկրետ այլընտրանք, որովհետև մեր կոնկրետ Գյումրի քաղաքի շատ խերջուկ բյուջե ունի, կարծում եմ մոտակա 7 տարում են նույնիսկ չեն կարողանա այնպիսի չափսերի կացարան կառուցել, որպեսզի քաղաքի ամբողջ թափառող շները կարողանա քաղաքի մեջտեղ և քաղաքը դառնա անվտանգ բոլորիս համար։ Արդյոք համայնքների հետ քննարկել եք, թե այդ կոնկրետ, այսինքն Երևան համայնքում, Գյումրի համայնքում քանի թափառող շուն կա, իսկ կան միջոցներ են ֆինանսական հարկավոր, որպեսզի ասենք 5000 թափառող շուն կա, օրինակի համար ասում, իսկ կան գումար պետք է ներդրվի, որպեսզի 5000 շան համար կառուցվի կացարան, նրանց սնունդ ապահովվի, բուժում ապահովվի, սա մեծ, շատ մեծ ահռելի աշխատանք է, կարծում եմ մեր երկրի և բյուջեի համար հենց այդքան հարմար չի, այսքան։ Ձեր հարցերը կարծես դիպքին Գասպարյանի և Գրիգորյանի հարցերի հրավարական շարունակության մեջ էին, բյուջեի հետ կապված, գումարների հաշվարկների հետ կապված քննարկումներ եղել են, շարունակվում են և դրանց վրա վերել վերջնական որոշումը կայացվեն, երբ նախագիծը արդեն վերջնականացվի, այո, ընդհանուր հաշվարկներ, թե մենք ընդհանուր հաշվով կացարան պահելը կան է արժանալու և այլն, թափառող կենդանիների քանակի հաշվարկ իրականչուր համայնքում ես բա ինչուն ենք վիճակագրություն, բայց այդ ուղղությամբ աշխատվեն արմազ են Երևան քաղաքում ուղղությամբ աշխատանքներ տարվում են։ Տեսեք, բնականաբար պետք է հարցերը և օրենքի շրջանակներում, մեր օրենքի շրջանակներում փորձել ենք հավասարակշռության տրամաբանության հիման վրա կառուցել, այն առումով, որ թե պետք է ապահովվի թե բնակչության անվտանգությունը, դա բնականաբար քննարկելի կարևոր է, և նաև կենդանիների պաշտպանությունը, կենդանիների ուրեմն հետ մեր համակեցությունը պետք է լինի համերաշտ և անվտանգ։ Դեր եմ ասում, կարգավորումների հիմքում ընկած է միջազգային փորձը, քանի որ սա մեզ համար նոր ոլորտ է և նոր կարգավորման այդպես համակարգը, մենք ուսումնասիրել ենք միջազգային փորձը և հասկացել ենք, որ տարիներ որոշակի ժամանակահատվածում են իրենք հասել այն փուլին, որը որ հիմա այդպես օրինակելի է համարվում։ Եվ դրա մեջ ներառված է թե ապաստարանների կառուցումը, այո, նաև իրենից ընդհանրում է որոշակի բյուջե համայնքային պետական, մենք առանց այդ ռեսուրսի չենք կարող, այո, շների համար։ Եվ ստեղծումը, որը ուրեմն շատանալու խնդիրներ ուծում, և բնականաբար ֆիզիկական քանակի հասնելու պարագայում կամ անվտանգության, բնակչության առողջության ու անվտանգությանը սպառնալի քանիսանելու համար քնեցման տարբերակը, այդ ամեն ինչը ներառված են այս օրենքում, բայց ելի եմ ասում, որպեսզի կարողանանք վերարտադրել օրենքի իրարկել, պետք է ունենանք համապատասխան ռեսուրսների ներդրումը, ենթակառուցվածքների կառուցումը, որը միանգամից չի լինելու և օրենքի համապատասխան դիմիտները ուժի մեջ են ունենալու որոշ ժամանակակից ուշտի անմիջապես, ինչև այդ համակարգը կունենան և ժամանակի ընթացքում ձեր պատրաստած խնդիրները կլուծվեն, ինչ վերաբերում է պատասխանատվության շրջանակին, թե ով է պատասխանատու։ Մինչև այս պահը չունենք սահմանված, ես սկզբում օրենքի ներկայացնելուց ասեցի, որ այս դաշտը բաց է և օրենսդրական կառավարման չի ենթարկվել նախկինում, իսկ մեր փաթեթով մենք թե դիմեի լիազորությունների շրջանակ ենք սահմանել, ոչ միայն լիազորությունը, այլ պատասխանատվության, և թե Երևան քաղաքի դիմեի մասով, այսինքն նոր է այդ պատասխանատվության շրջանակը սահմանված, և այս փաթեթը ուժի մեջ մտնելուց հետո են սկսելու իրարկել այն ամեն ինչից ասեց այս հարցերի կարգավորման մասով, թե նա այս պահի դրությամբ ունենք այն ինչ ունենք։ Հրավարական,